Շարադրանք հոգնաթախանց օգտակար խոսքերի, ապաշավանքի, հոգեշաղ հրատների, ինքնամեղադրանքի, կյանքի կամովին հանձն առնված զղջական կանոնների, աներևույթի հայտնության, մեղքերի խոստովանության, գաղտնիքների բացահայտում, ծածկված մերկացում, թաքնվածի ցուցադրում, անբժշկելի վերքերի զորավոր սպեղանիներ, անտեսանելի ցավերի ազդու դեղեր, բոլոր բնությունների ախտերի, բազմամասնյա ցավերի ու վշտերի ամոքումներ, արտասուքի առիթներ, աղոթքի պատճառներ, մենակյաց հայրերի և բազում անապատականների խնդրանքով, Նարեկա Վանքի Վանական, Գրիգորի գրած, Ողբերգության Մատյանը։ Բան առաջին։ Սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Սրտիս հեզության հառաչանքների ողբաձայն աղաղակը վերընծայում եմ քեզ, գաղտնիքներ տեսնող, և սասանված մտքիս ճենճերող իղձերի պտուղը դնելով տոչորվող հոգուս թաղցության կրակի վրա, կամքիս բուրվարով առաքում եմ քեզ, սակայն առավել հոտոտիր ու նայիր սրան գտած, քան թանձրածուխ ողջակեզին, որ մատուցվում էր քեզ, ընդունիր սակավամասնյա խոսքերի այս հյուսված կհաճությամբ և ոչ բարկությամբ, թող այս բանական զոհի կամավոր նվերը ելնի խորհրդակիր սենյակիս զգայությունների խորքից և շուտով քեզ հասնի, ողջակի զվելով հոգուս պարարտ ճարպի զորությամբ։ Եվ երբ սա աղերսախարն հանձնեմ քո դադին հզոր, թող տաղտկալի չթվա քեզ, ինչպես անբարշտացած Հակոբի ձեռքերի բարձրացումը, որի մասին բողոքում է Եսային, կամ ինչպես Բաբելոնի անիրավությունը, որ ցույց է տրված 72-րդ Սաղմոսի օրինակում, այլ թող քո կամքին ընդունելի լինի, ինչպես հաճոյական խունգը, որ բուրեց Սելովի վրանում, որը Դավիթը վերականգնեց գերությունից դարձած տապանակի համար, և որը նման է կորուսյալ հոգուս վերստին գյուտին։ Բայց քո դադաստանի հատուցման ահավոր ձայնը վրեժխնդրության ձորում ուժգին հնչելով կրկնակի պատերազմ է հարուցում իմ դեմ, արդեն իսկ հայտնելով իմ մեջ ներհակ հուզումների շարժումներ և ամբողվող խրովություններ։ Չար ու բարի խորհուրդների հույլերը բախվում են միմյանց, որպես զենք ու սուսեր, ինձ մահվան գերի դարձնելով, ինչպես հնում, երբ դեռ չէր հասել քո շնորը ինձ, որն առաքելական դասի մեջ ընտրյալ Պողոսը Մովսեսի հետ համեմատելով Քրիստոսի փրկությունը հաղթող է ցույց տալիս։ Քանզի եթե մոտ է տիրոջ օրը, ինչպես գիրքն է ասում, անձուկ հովտում Հովասապատի, Ասպարեզի և Կեդրոնի հեղեղատի, որոնք արդար դադաստանի ժամադրության փոքրիկ հանդիսարաններն են, որ այս անցավոր կյանքով պատկերում են ինձ հանդերձյալը, ապա ինձ ավելի է մոտեցել մարմնացած Աստուծո արքայությունը և մեծապես պատճառ համարել զանազան կերպերով ինձ ճշմարտապես ամբաստանող բազմատոկոս վնասների, քան նրա ձեռքը, որ մի ժամանակ բարձրացավ զարկելու եդովմացիներին, փղշտացիներին և այլ բարբարոս ազգերի, քանզի նրանց պատիժը տարիներով չափվեց, իսկ իմ պարտքերի պատուհաս նանվաղճան է, ահա, ահը, գուբը և որոգայտն անջողոպրելի, ըստ Մարկարեի և Արակողի, մեծ տագնապով հասել են դրանս և մշտնջենավոր ամոտն են արդեն գծագրում։ Հոգու վտանգների այս ամենավարան տարակույսների համար միայն դու կարող ես հրաշագործել կենսատու դեղեր, քավիչդ բոլորի, անսամանելի բարձր, անճար փառքի մեջ, գովյալ հավիտյանս հավիտենից, ամեն։